Ամեն մի ժողովրդի կյանքում ազգային խորհրդանիշներն ունենում են իրենց ուրույն տեղը, դերն ու նշանակությունը։ Դրանք հաճախ խտացնում են տվյալ ազգի նկարագիրը, մարմնավորում հայրենիքի կերպարը, իմաստավորում նրա գոյակերպը։ Հայ ժողովրդի պարագայում բազմաթիվ խորհրդանիշների մեջ առանձնանում է հայկական լեռնաշխարհի ամենաբարձր գագաթ Արարատը։ Քանզի այն նվիրական անուն է ոչ միայն հայության, այլև ողջ քաղաքակիրթ աշխարհի, համայն մարդկության համար, իբրև երկիր մոլորակի վրա մարդկային կյանքի վերակերտման խորհրդանիշ։ Պատմական ճակատագրի բերումով Արարատ Մասիսը ոչ միայն վեհության, անհասանելիության, կատարելության մարմնավորում է, այլև 1915 թվականի հայոց մեծ եղեռնից ու հայ ժողովրդի հայրենազրկումից հետո նաև բռնազավթված հայրենիքի և այն նորեն իր արդար զավակներին վերադարձնելու համոզումի անկրկնելի խորհրդանիշ, աշխարհասփյուր հայության միասնականության փարոս։ Հայերիս Արարատ և Մասիս առավել թանկ ու հոգեհարազատ անունները հայտնի են դեռ վաղնջական ժամանակներից։ Շատ գիտնականներ իրավացիորեն գտնում են, որ Արարատի անվան հետ է կապվում արիական հնդեվրոպական ժողովուրդների նախահայրենիքի խնդիրը։ Բառի հիմքում ընկած է հայկական ողջ լեռնաշխարհում մշտապես հանդիպող արիական մայր ժողովրդի ինքնանվանման արմատը՝ արը։ Իզուր չէ, որ այդ բառարմատի մեջ գտնում ենք բացառապես ազնվազարմ ու կենսատու բովանդակություն պարունակող իմաստներ։ Նրանից է ծագում առաջին հերթին մեր երկրի Արմենիա, Արի, ազնվազարմ ու քաջ մարդկանց երկրի անունը և նրա խորհրդանիշ Արարատի, Արարչի կողմից արարված լինելու գաղափարը։ Սուրբ Գիրքը պատմում է, որ երբ մարդիկ կրկին ամբարոյ են դառնում, Արարիչ Աստված երկիրը պատում է ջրհեղեղով, բայց միաժամանակ նա աստվածային հրահանգով նույն նահապետին պատվիրում է նավ տապան պատրաստել։ Արդ, դու քեզ համար քառակուսի փայտից տապան կշինես, տապանը բաժանմունքներով կպատրաստես, և ներսից ու դրսից կուպրով կծեփես, տապանն այսպես կշինես, թող 300 կանգուն լինի տապանի երկարությունը, 50 կանգուն լայնությունը և 30 կանգուն բարձրությունը։ Նոյը նույն աստվածային հրահանգով տապանի մեջ կուտակում է սնունդ ջրհեղեղի օրերին իր ընտանիքի անդամներին և տապան մտած կենդանիներին ու թռչուններին կերակրելու համար։ Ջրհեղեղից հետո Նոյան տապանն ապաստանում է Արարատի գագաթին, որի շնորհիվ փրկվում է մարդկային սերունդը։ Նոյը ի նշան Աստծո հանդեպ երախտիքի լեռան վրա զոհասեղան է պատրաստում։ Աստված հատուկ ծիածանի կամարով դաշտ է կնքում Նոյի հետ, խոստանալով այդուհետ չպատժել մարդկությանն ու ջրհեղեղով չկործանել երկիրը։ Իր ընտանիքի և կենդանիների հետ Նոյ նահապետն իջնում է Արարատի գագաթից ըստ ավանդության հանգրվանում առաջին վայրում, նախ Իջևանում, լեռան շուրջը հիմնում ավաններ ու գյուղեր, Արարատյան դաշտում տնկում խաղողի առաջին որդը։ Արարատ լեռան հետ են կապված դիցաբանական և ժողովրդական հայտնի առասպելներ։ Ըստ Մովսես Խորենացու հայոց պատմության Քրիստոսից առաջ 160 թվականին մահացած Արտաշես մեծի որդին, Արտավազդ առաջինը, երկաթե շղթաներով առ այսօր գանված է Մասիսի վիհում մի քարայրի մեջ։ Արտավազդի հավատարիմ շները կրծում են շղթաները տիրոջն ազատելու նպատակով։
Հայոց աշխարհի հսկա նահապետ, աստղերի կայան, փոթորիկների տեր, մրգի Աստված, շանթ ու ամպրոպի ահարկու վարպետ, Մասիս զարհուրանք, Ավետիս Ահարոնյան։ Կոնաձև երկու վեհաշունչ գագաթներով վերխոյացող Արարատ լեռը հայկական լեռնաշխարհի ամենաբարձր գագաթն է՝ 5165 մետր։ Առաջավոր Ասիայի բարձրագույն լեռներից մեկը, հարաբերական բարձրությամբ 4300 մետր, աշխարհի ամենաբարձր կատարը։ Նրա բարձրագույն գագաթը հայերիս մեջ հայտնի է մեծ Մասիս, իսկ փոքրը, որն ունի 3925 մետր բարձրություն, Սիս կամ փոքր Մասիս անուններով։ Այս հսկա հանգած հրաբխային լեռնազանգվածը, որի հիմքի մակերեսը կազմում է 1200 քառակուսի կիլոմետր, իսկ եզրագիծը 130 կիլոմետր, վեր է խոյանում Արարատյան դաշտի հարավային մասում, հայոց Մայր գետի Արաքսի աջակողմում։ Հավերժական ձյան շերտից դեպի ներքև են տարածվում մոտ 30 սառցադաշտեր, որոնցից ամենաերկարը լեռան հյուսիսային լանջին է։ Արարատի լանջերն ակոսված են ճառագայթաձև բազմաթիվ ձորակներով և հեղեղատներով, որոնցից ամենախորն ու ընդարձակը լեռան հյուսիս-արևելյան լանջի խորխորատն է, հնուց հայտնի Մասյաց վիհ, Փլաց մեծի լեռին, ինչպես և Սուրբ Հակոբի անդունդ անունը կրող ձորը, որի միջով դեպի Արաքս հոսում է Գինո գետը։ Արարատի գագաթին լինում են ուժեղ քամիներ ու ձնաբքեր, այդ թվում ամռան ամիսներին։ Լեռը ծառազուրկ է, տեղ-տեղ, անգամ քարքարոտ բարձրադիր վայրերում 3-4 հազար մետրի վրա հանդիպում են բազմաթիվ գունեղ ծաղիկներ։ Մինչև 4000 մետրի վրա կարելի է տեսնել արծիվներ, բազեներ, փոքրիկ ճնճղուկներ, մողեսներ ու օձեր, նապաստակներ ու աղվեսներ։ Հնագույն ժամանակներից Արարատ լեռան անզուգական գեղեցկությունը հմայել է մարդկանց։ Նրա գագաթին գտնվող Նոյան տապանը շարժել հատկապես քրիստոնյա աշխարհի անսահման հետաքրքրությունը, հավերժական, սպիտակատես ու անհաս գագաթը իրեն ձգել համարձակ ճանապարհորդներին։ Առաջին հիշատակումները Մասիսի գագաթ բարձրանալու մասին վերաբերում են արդեն 4-րդ դարի սկզբին, հայոց քրիստոնեական դարձի ժամանակներին։ Պատմիչ Ագաթանգեղոսի մի վկայության համաձայն հայոց թագավոր Տրթատ III մեծը վաղարշապատում նահատակված քրիստոնյա քարոզիչների, Հրիփսիմեի, Գայանեի և այլ կույսերի գերեզմանները կառուցելու համար որոշում է քարեր բերել Արարատի գագաթից։ 4-րդ դարի սկզբին Արարատ բարձրանալու վերաբերյալ մեկ այլ ուշագրավ պատմություն կապված է Հակոբ Մծբնեցու անվան հետ։ Ի պատասխան պտտվող այն լուրերի, որ համաշխարհային ջրհեղեղի Նոյան տապանի մասին պատմությունը չի համապատասխանում իրականությանը, Հակոբ Մծբնեցի հայրապետը որոշում է անձամբ հասնել Արարատի գագաթ և այնտեղից բերել ապացույցներ, այն է մասունքներ Նոյան տապանից։ Սակայն ծերունազարդ եպիսկոպոսը համոզվելով, որ անկարելի է նվաճել լեռան գագաթը, Արարչից խնդրում է իրեն տալ մի մասունք տապանից։ Աստված ընդառաջ է գնում Մծբնեցու ցանկությանը և հրեշտակի միջոցով նրան է ուղարկում մի խաչաձև փայտ, երբ նա հոգնած ննջելիս է եղել Մասիսի լանջին։ Սուրբ մասունքը, որը շատ մարդկանց կրկին վերադարձրել է հավատի,
Հետագայում բերվել և պահպանության է տրվել Սուրբ Էջմիածնում։ Վերոհիշյալ պատմությունից հետո հայերը երկար դարեր սրբորեն պահպանել են Արարատի որպես աստվածընտրյալ ու անհաս լեռան մասին պատմությունները և դրանք փոխանցել Հայաստան այցելած օտարերկրացիներին, վերջիններիս ևս համոզելով նրա գագաթ բարձրանալու ծրագրի անմտության և վտանգավորության մեջ։ Փաստորեն դարեր շարունակ Սրբազան լեռը նվաճելու գաղափարը յուրատեսակ ձևով ընկալվել է որպես բաբելոնյան աշտարակաշինությանը հավասարազոր, Արարչին ուղղված վտանգավոր նոր մարտահրավեր։ Պատահական չէ, որ երկար ժամանակ աշխարհի տարբեր ծայրերից ժամանած ուխտավորներ ձեռնպահ են մնացել նման քայլերից ու բավարարվել միայն լեռան շրջակայք կատարած այցելություններով։ Նրանցից ոմանք գրի են առել ուշագրավ պատմություններ ու թողել գծանկարներ։ Դրանցում գրեթե միշտ առկա են եղել Հայաստան աշխարհի երկու սրբությունները՝ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինն ու Արարատ լեռը։ 1255 թվական ֆրանսիացի նշանավոր ուղեգիր Ուիլյամ Ռոբրուկ 1271 թվական աշխարհահռչակ ճանապարհորդ Մարկո Պոլո 1403-ից 1406 թվականներ իսպանացի Կլավիխո 1701 թվական ֆրանսիացի Տուրնեֆոր 1720 թվական ռուսական կայսր Պետրոս Մեծի արշավախումբ 19-րդ դարի առաջին տասնամյակներ ֆրանսիացիներ Ժոբեր և Գարդան Այսպես ձախողվել են նաև մնացած բոլոր հանդուգան ճանապարհորդները մինչև 1829 թվականը 1828 թվականի փետրվարի 10-ին Թուրքմենչայի պայմանագրով Երևանի խանության Ռուսաստանին անցնելուց հետո ռուս գիտնականները անմիջապես ձեռնամուխ եղան ինչպես ողջ արևելյան Հայաստանի, այնպես էլ բիբլիական Արարատի գիտական հետազոտությանը։ Դրանցից առաջինը Դորպատի համալսարանի պրոֆեսոր Ֆրիդրիխ Պարոտն էր։ Նա դեռ 1811 թվականին Կազբեկ լեռան բարձունքներից տեսել էր Արարատը և վճռել անպայման նվաճել նրա անհաս գագաթը։ 1829 թվականի սեպտեմբերի սկզբներին Պարոտի արշավախումբը ժամանում է Հայաստան և հյուրընկալվում Սուրբ Էջմիածնում։ Այստեղ Պարոտը ծանոթանում է Մայր Աթոռի թարգման 20-ամյա դպիր Խաչատուր Աբովյանի հետ։ Հաշվի առնելով երիտասարդ սարկավագի լեզուների իմացությունը և Արարատ բարձրանալու բուռն ցանկությունը, նա Աբովյանին ընդգրկում է իր արշավախմբի մեջ։ Երիտասարդը այնպես լուրջ ու անկեղծ արտահայտեց մեզ ուղեկցելու իր ցանկությունը, որ կասկած չէր մնում նրա օգտակար լինելուն։ Իմ սպասումներն արդարացան առաջին իսկ վայրկյանից։ Նա մեր հարգանքը վայելեց իր գիտելիքներով, համեստությամբ, բարեպաշտ զգացումներով, խորաթափանցությամբ, քաջությամբ և համառությամբ։ Ճանապարհորդություն դեպի Արարատ գրքում գրում է Պարոտը. Հրաժեշտ տալով Եփրեմ կաթողիկոսին և Էջմիածնի հոգևորականությանը, սեպտեմբերի 11-ին արշավախումբը ժամանում է Ակորի գյուղ, ապա ուղղվում դեպի Սուրբ Հակոբի վանք։ Այդ օրվանից վանքը դառնում է արշավախմբի գլխավոր և ամենասիրելի կայանատեղին։ Սեպտեմբերի 12-ի վաղ առավոտյան նախ վիհի ձախ, ապա աջ կողմով Պարոտի խումբն Ակորեցի որսորդ Սահակի ուղեկցությամբ սկսում է վերելքը։ Խաչատուր Աբովյանը մնում է վանքում։ Հասնելով ավելի քան 4300 մետր բարձրության վրա, Պարոտը վճռում է չվտանգել արշավախմբի անդամների կյանքը և վերադառնալ։
սեպտեմբերի 18-ի առավոտյան լեռան կատար հասնելու նոր փորձ ձեռնարկվեց։ Այս անգամ Պարուտը որոշել էր իր հետ տանել Էջմիածնից բերված և Սուրբ Հակոբի վանահոր կողմից օրհնված խաչը։ Այն ներկված էր սև գույնով, հեռվից ձյան սպիտակ շերտի վրա նկատելի դարձնելու համար և ուներ 3,5 մետր բարձրություն և 17 սանտիմետր հաստություն։ Երկրորդ վերելքի համար ընտրվում է լեռան հյուսիսարևմտյան երթուղին, որը թեև ավելի երկար էր, սակայն անհամեմատ պակաս ուղղաբերձ։ Պարուտի խոսքերով, անգամ հսկա ժայռաբեկորների և սահող սառցաշերտի վրա քայլելիս Խաչատուր Աբովյանն ու գյուղացիները չէին դժկամում նվիրական խաչը կրելուց և համառորեն ընթանում էին դեպի գագաթ։ Իր տպավորությունների նոթերում Աբովյանը համոզված գրում էր, որ հայրենաբաղց մղումներով թելադրված այդ դժվարագույն վերելքի ժամանակ իրենց օգնում էր հայրենի բնաշխարհը, փարատելով ձախողվելու կասկածները։ Մի փոքր ժամանակամիջոց ևս առաջ ընթանալով, առիթ ներկայացավ մեզ համբուրելու ձյունաթախ լեռան փեշը, և նույն ընթացքով բարձրանալով դեպի վեր, հասանք մի տեղ, ուր հիրավի մարդկային ուժերն անզոր կլինեին, եթե մեզ օգնության չէին եկել մեր Մասիսի մայրական գորովանքները, որովհետև նա այնպես էր կանչում և մեր վհատված հոգիներին ուժ տալիս, որ թվում էր, թե սիզավետ վայրերի միջով ջմեինք դեպի վեր, դեպի երկնամբարձ ու նախնի մեր քաղաքը։ Սակայն մոլեգնած ուժեղ և խոնավ քամին, որ ամեն վայրկյան կարող էր վերածվել ձնաբքի, արշավախմբին ստիպում է նորից վերադարձի որոշում կայացնել։ Բայց իջնելուց առաջ նրանք մի հարմար ու տեսանելի տեղ, մոտ 4650 մետր բարձրության վրա կանգնեցնում են խաչը։ Խաչը նայում էր դեպի Էրիվան, իսկ ետևից վեր էին խոյանում գագաթի սև ձմերը, գրում էր պրոֆեսորը։ Երրորդ վերելքի մեկնարկը Սուրբ Հակոբի վանքից տրվում է սեպտեմբերի 25-ին։ Հյուսիս-արևմտյան ուղղությամբ հիմնականում երկրորդ երթուղին կրկնող վերելքին դարձյալ մասնակցում են Աբովյանը, հայ գյուղացիներ ու ռուս զինվորներ։ Այս անգամ նրանք իրենց հետ տանում էին փոքրիկ փայտյա մի ուրիշ խաչ, որը ճանապարհին կարող էր ծառայել նաև իբրև ձեռնափայտ։ Վերելքի ընթացքում բոլորի համար անակնկալ Խաչատուր Աբովյանն ու հայ գյուղացիները հրաժարվում են կենդանական սնունդ ընդունել, հայտնելով, որ պահքի մեջ են։ Պարզվում է, արարչապաշտ հայորդիները Սուրբ լեռը բարձրանալու իրենց հանդուգն քայլի համար փորձում էին այդ կերպ հայցել բարձրյալի ներողամտությունը։ Հաջորդ առավոտյան սառցադաշտի վրայով դժվարը շարունակվում է։ Վերջապես սեպտեմբերի 27-ին, նոր տոմարով հոկտեմբերի 9-ին, ցերեկը ժամը 3:15 արշավախմբի ղեկավար պրոֆեսոր Ֆրիդրիխ Պաժոտը, դպիր Խաչատուր Աբովյանը, ակուրեցի հայ գյուղացիներ Հովհաննես Այվազյանը և Մուրադ Պողոսյանը, ռուս պարսկական պատերազմի մասնակից 41-րդ եգերական գնդի քաջարի զինվորներ Մատվեյ Շալպանովը և Ալեքսեյ Զդրովենկոն գործադրած անհավատալի ջանքերի շնորհիվ հաղթահարելով ֆիզիկական ու հոգեբանական անասելի դժվարություններ, ոտք են դնում բիբլիական Արարատի կատարին։ Լուրջ ու լուր,
եւ ոչ առանց բարեպաշտ սրսուրի ոտք դրեցինք այնտեղ, ուր անկասկած Նոյի ժամանակներից ի վեր չէր քայլել եւ ոչ մի մարդկային էակ, խոստովանում է Պաժոտը։ Երիտասարդ Սարգսակը առաջ անցնելով իր սիրելի ուսուցիչ Պաժոտից ինքնամոռաց իրեն է վերապահում լեռան վիհի վերնամասում խաչը կանգնեցնելու առաքելությունը։ Հպարտ հայորդու համար հատկապես ուրախալի էր, որ հազարամյակներ անց համայն աշխարհի ծննդատեղիում առաստված բարձրացված շնորհակալության ու փառաբանության խոսքերը երեք հայերի շուրթերից հնչում էին մեր բարբառով, այսինքն հայերեն։ Աբովյանի իսկ խոսքերով հասարակ մահկանացուն գրչով եւ խոսքով իզորու չէ վերարտադրելու Մասիսի անկրկնելի գեղեցկությունը։ Ոչ կարե հոգիմ մյուս անգամ տեսանել զայն վայելչություն զոր ետեսն եւ ոչ լեզու իմ զորե պատմել զոր ընկալավն եւ ոչ գրիչ իմ ճարել զոր վայելեցին աչքին։ Վայրեջքից առաջ Պաժոտը խոստանում է Աբովյանին քայլեր ձեռնարկել նրա ուսումը Տորպատի համալսարանում կազմակերպելու համար։ Նվիրական գագաթից երիտասարդ Սարգսակը թաշկինակի մեջ մի սառցակույտ է վերցնում, որի հալված ջուրը հետո լցնում է մի սրվակի մեջ եւ հասցնում Սուրբ Էջմիածին։ Մեկամսյա դադարից հետո Պաժոտի խումբը որոշում է վերելք իրականացնել նաև փոքր Մասիսի գագաթ։ Պրոֆեսորին ուղեկցողների մեջ էին նույն Խաչատուր Աբովյանը և զինվոր Շալպանովը։ Անտեսելով վատ եղանակային պայմանները, ոտքերի տակից հոսող հողաշերտի հարուցած դժվարությունները, արշավախումբը հոկտեմբերի 27-ի առավոտյան ժամը 11-ին նվաճում է նաև Սիսը։ Ֆրիդրիխ Պաժոտի աղմկահարույց վերելքից հետո ժամանակ պահանջվեց, որպեսզի մարդիկ սթափվեն կատարվածից, ոմանք չափազանց հիացմունքից, ոմանք էլ տեղի ունեցածի համար Աստծո դատաստանի սպասումից։ Նախախնամության կողմից դատաստանի ուշացումը մղեց շատ ցնոտիապաշտների տարածելու կեղծ պատմություններ վերելքի անհաջողության, նրա մասնակիցների հետ տեղի ունեցած դժբախտությունների մասին։ Խավարամիտ մարդիկ պայքարի սլակն ուղղեցին նախ Խաչատուր Աբովյանի, ակորեցի գեղջուկների, ապա Պաժոտի դեմ, նույնիսկ նրանց դեմ դատական գործընթաց սկսվեց։ Ֆրիդրիխ Պաժոտի և Խաչատուր Աբովյանի փառահեղ վերելքով բացվեց Արարատի պատմության նոր դարաշրջանը, եկան այլ արշավախմբեր, որոնք հաղթական վերելքների մատյանը հարստացրին նոր էջերով։ Շուտով Մասիսի հերոսապատում տարեգրության մեջ իր անունը գրեց Թիֆլիսի հոգևոր սեմինարիայի ուսուցիչ Կուզմա Սպասկի Ավտոնոմովը, որին իրավամբ պատկանում է երկրորդ հաղթական վերելքի պատիվը։ 1840 թվականի հունիսին տեղի ունեցավ Ագորիի աղետը։ Երկրաշարժի պատճառով վիհի վերնամասից անջատված հսկա ձնաշերտն ու ցեխախառն քարակույտերը թաղեցին Ագորի գյուղն ու նրա վանքը։ Մինչև 2000 բնակիչ ունեցող բնակավայրից փրկվեցին հատուկենտ մարդիկ։ Այդ դեպքից հետո հրաշքով փրկված փոքրաթիվ ագորեցիները չկամեցան ապրել գերեզման դարձած իրենց գյուղում և հեռացան զանազան կողմեր։ Սնոտիապաշտ մարդիկ անմիջապես հիշեցին բաբելոնյան աշտարակաշինության տխուր վախճանը։ Կրկին սաստկացան հալածանքները ազատախոհ մարդկանց առաջին հերթին Խաչատուր Աբովյանի նկատմամբ։ Քարամյա ընդմիջումից հետո Խավարի պատնեշը փորձեցին ճեղքել գերմանացի ճանաչված գիտնականներ,
Մորից Վագները և Հերման Աբիխը։ Ուղղակի անհավատալի է, որ Աբիխի արշավախմբի 1845 թվականի հուլիսի 29-ին ավարտված վերելքը նորից տեղի ունեցավ հին ակորեցու 57-ամյա Սիմոն Սարգսյանի ուղեկցությամբ։ Հաջորդ տարում Խաչատուր Աբովյանը չհապաղեց միանալ անգլիացի Հենրի Դենբի Սեյմուրի արշավախմբին։ Փորձառու լեռնագնաց դարձած մեծ լուսավորիչը արդեն երկրորդ անգամ 5165 մետր բարձրությունից զմայլվեց հայկական լեռնաշխարհի գեղեցկությամբ 1846 թվականի սեպտեմբերի 18-ին։ 19-րդ դարի երկրորդ կեսին և 20-րդ դարի սկզբին նորանոր արշավախմբեր ուղղվեցին դեպի Արարատի գագաթ։ Ոչ բոլորին հաջողվեց հասնել նվիրական նպատակին, եղան նաև վերելքներ դժբախտ վախճանով։ Խիստ բնորոշ է, որ Արարատի հետ առնչված յուրաքանչյուր եվրոպացի հետագայում սերտորեն կապվել է հայության հետ, դարձել հայ ժողովրդի մեծ բարեկամը, Հայաստան աշխարհի մասին սերունդներին թողել արժեքավոր աշխատություններ։ Դա տեղի ունեցավ ինչպես Պարժոտի, Աբիխի, Խոցկոյի, այնպես էլ հետագայում Արարատի վրա ոտք դրած բազմաթիվ այլ օտարերկրացիների պարագայում։ 1876 թվականի օգոստոսի 31-ին հաջող վերելք իրականացրած անգլիացի պետական գործիչ, իրավաբան, պատմաբան, անգլո-հայկական ընկերության հիմնադիր նախագահ Ջեյմս Բրայսը 1877 թվականին հրատարակեց «Անդրկովկասն ու Արարատը» մենագրությունը, իսկ 20-րդ դարի սկզբին լայն գործունեություն ծավալեց ընդդեմ Օսմանյան կայսրությունում հայերի զանգվածային կոտորածների։ Հայ իրականության հետ սերտորեն կապվեց նաև իռլանդացի հայագետ ճանապարհորդ փաստաբան Հենրի Լինչը։ Նա բարձրացավ ինչպես Արարատի, այնպես էլ հայկական լեռնաշխարհի այլ գագաթներ՝ Սիփան, Բյուրակն, Աբուլ, Նեմրութ և հրատարակեց երկհատոր ծանրակշիռ Արմենիա աշխատությունն ու Հայաստան քարտեզը։ Լինչի կատարած լուսանկարների շնորհիվ մարդկությունն առաջին անգամ հնարավորություն ունեցավ ծանոթանալու Արարատի, ինչպես և ամբողջ հայկական լեռնաշխարհի այլ պատկերների։ Արարատը իրապես վերածվեց հայության վերածննդի խորհրդանիշի։ Նրա խրոխտ պատկերը Նոյան Տապանի հետ իր հաստատուն տեղը գտավ ինչպես Հայաստանի 1918-ից 1920 թվականների անկախ հանրապետության, այնպես էլ վերջինիս օրինակով երրորդ 1991 թվականին կյանքի կոչված նորանկախ Հայաստանի Հանրապետության զինանշանի վրա, որի հեղինակներն էին նշանավոր ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանը և նկարիչ Հակոբ Կոջոյանը։ Քեմալաբոլշևիկյան գործակցության արդյունք հանդիսացող Մոսկվայի 1921 թվականի մարտի 16-ի անօրինական պայմանագրով ի թիվս հայկական այլ գավառների Թուրքիային նվիրաբերվեց նաև երբեք նրա տարածքում չեղած Սուրմալուի գավառը Արարատով հանդերձ։ Դրանով Մասիսի լեռնագնացության և հետազոտական պատմության էջն առժամանակ փակվեց։ Նստած նայում եմ կարոտով խորհրդավոր Մասիսին, իմ պապերի սար, իմ վիրավոր Մասիսին, միտք եմ անում, թե պապերիս ինչ պատասխան պիտի տամ, երբ որ զարթնեն, գերի տեսնեն կալանավոր Մասիսին։ Հովհաննես Շիրազ։
1940-50 թվականներից կրկին բազմաթիվ արշավախմբեր, արկածների սիրահարներ, մասնակի ու լրիվ վերելքների ընթացքում ջանքեր գործադրեցին Սրբազան լեռան առեղծվածները բացահայտելու ուղղությամբ։ Անշուշտ դրանց մեջ առավել գայթակղիչն ու առասպելականը մնաց Նոյան տապանի խնդիրը։ Հատկապես լուրջ հաջողություններ արձանագրեց ֆրանսիացի բասկ Ֆերդինանդ Նավարան, որը 1952 թվականից սկսած մի քանի անգամ ուղևորվեց դեպի Արարատ։ 1955 թվականին իր 12-ամյա որդու Ռաֆայելի հետ իրականացրած վերելքի ժամանակ նա սառցադաշտի մեջ հայտնաբերեց ավելի քան 1 մետր երկարություն ունեցող գերան։ Այն կտրատելով և բաժանելով 3 մասի, Նավարան կարողացավ խուսափել թուրքական ոստիկանության ստուգումներից և այդ աննախադեպ մասունքը հասցնել համաշխարհային հասարակայնության դատին։ Եգիպտոսում և Իսպանիայում կատարված հետազոտությունները պարզեցին, որ կարծրացած այդ փայտե գերանն ունի մոտ 5000 տարվա պատմություն, այսինքն նրա տարիքը համընկնում է համաշխարհային ջրհեղեղի ժամանակներին։ Գտածո նյութով Նավարան շրջեց աշխարհի շատ երկրներում, դասախոսություններով հանդես եկավ գիտական հասարակայնության առջև, իսկ 1956 թվականին տպագրեց «Ես գտա Նոյի տապանը» խորագրով մենագրությունը։ Նավարայից հետո եղան այլ հետազոտողներ, որոնք ևս ուշագրավ ապացույցներ ներկայացրին հօգուտ Նոյան տապանի գոյության։ 1918-20 թվականներին Հայաստանի անկախ հանրապետության անկումից և խորհրդային վարչակարգի հաստատումից հետո իսկ խորապես գիտակցելով սահմանից այն կողմ հայտնված, բայց հայկական լեռնաշխարհի գրեթե ամեն մի անկյունից դիտելի Արարատ Մասիսի ոգեղեն խորհուրդը հայ ժողովրդի համար, բոլշևիկյան ղեկավարությունը ի հեճուկս իր դաշնակից Քեմալական Թուրքիայի ցանկության հաշտվեց խորհրդային Հայաստանի զինանշանի վրա նկարիչ Մարտիրոս Սարյանի արվեստի ուժով պատկերված Արարատի գոյության հետ։ Անգամ խորհրդային իշխանության ամենածանր տարիներին 1930-ականների բռնաճնշումների շրջանում հայությունը շարունակեց Արարատն ընկալել որպես անմահության ու վեհության խորհրդանիշ։ Այն ստեղծագործական ներշնչանքի աղբյուր մնաց հայ գրողների ու արվեստագետների համար ինչպես հայրենիքում, այնպես էլ Սփյուռքում։ Դեռ քանի օր ու տարի պիտի քալեմ ես այսպես, մութ է ջամփան պանդուխտի, ես Մասիսը չտեսա, ինչպես աչքերս փակեմ, երբ որ ով մահ զիս կանչես, ես Մասիսը չտեսա։ Մուշեղ իշխան։ Աչք ենք բացել ու դու մեր դեմ եղել ես կաս Արարատ, բայց ամեն օր մեզնից հեռու ու մեզ անհաս Արարատ, աշխարհի մեջ ամեն հայի ամեն ծայրից երևում, բայց մնում ես հեռու, մնում երազ Արարատ։ Սիլվա Կապուտիկյան։ Բազմաթիվ օտարերկրյա ալպինիստական կազմակերպությունների կազմում հայերը փորձեր կատարեցին լինել բիբլիական կատարին։ Մեր հայրենակիցներից 1986 թվականի օգոստոսին այդպիսի բախտի արժանացան Համլետ Ներսիսյանը և Մասիս ու Գրիգոր Բարսեղյանները, 2006 թվականի հուլիսին Երևանի պետհամալսարանի դասախոս Գևորգ Քաչյանի
փորձառու լեռնագնաց Հրաչ Մակարյանի, Ալբերտ Տոնեյանի եւ Մխիթար Մխիթարյանի ջանքերի շնորհիվ մեծն Շիրազի սիրտը իր հավիտենական հանգիստը գտավ Արարատի գագաթի հավիտենական սառցաշերտի տակ։ 1984 թվին Հովհաննես Շիրազը հրաժեշտ տվեց Հայաստանին, բայց Հայաստանը երբեք հրաժեշտ չի տվել իր բանաստեղծին։ Եվ մենք ծերուններս կատարում ենք այն գաղափարը, այն մտքերը, որը բանաստեղծը թողել է մեզ։ Մահից հետո բանաստեղծի սիրտը գտնվում էր իմ մոտ եւ այս երկար 20-ից ավել տարիներ առիթ էինք փնտրում, որ կատարենք այդ պատգամը։ Քեզ մեր սարն եմ կտակում, որ դուրս բերես սև ամպից, որ տուն բերես շալակած, արդարությամբ մեր ամբից, սիրտս էլ շիրմից կհանես, կբարձրանաս ու սիրտս ազատնի վեր կտանես, ու կթաղես ինձ սիրտը ձյուների տակ Մասիսի, որ շիրմում էլ դարավոր հուր կարոտից չմրսի։ Փառք Աստծո եղավ այդ առիթը, մեր հայրենասեր տղաները Գևորգ Հաջյանի հետ միասին պատգամը իրագործեցին։ Հովհաննես Շիրազի սիրտը այժմ հանգիստ իր վայելում է ազատն Մասիս ձյուների մեջ։ Վերջին տարիներին Արարատի բարձրակետին հասնելու զանազան խմբերի անհավանական թվացող պատմությունները խռովեցնում եւ գայթակղում էին հայ հասարակության նորանոր շերտերի։ 2006 թվականի սեպտեմբերին Հայաստանի Գիտությունների Ակադեմիայի Պատմության ինստիտուտի նախաձեռնությամբ Արևմտյան Հայաստան կատարած հերթական ուխտագնացության ժամանակ լեռնագնաց Սամվել Բարոյանի, Ֆիզմատ գիտությունների տեխնացուներ Լիպարիտ Պետրոսյանի, Վահրամ Մկրտչյանի եւ Խորեն Քոթանջյանի մտքում ծնվեց Արարատ բարձրանալու բաղձալի երազանքը իրականություն դարձնելու վեհ գաղափարը։ Խենթության հավասարազոր այս ծրագրին հարեցին նաեւ պատմաբան պրոֆեսոր Աշոտ Մելքոնյանը, Ֆիզմատ գիտությունների տեխնացու Սերգեյ Չաթրչյանը, բժիշկ Արմեն Հովհաննիսյանն ու նրա զավակը Ռաֆայելը, գործարար Արտակ Հարոյանը, ասպիրանտ Արտակ Գևորգյանը, որին վստահվեց GPS կոչված կողմնորոշիչ սարքի գործածությունը։ Խումբը մուտք գործեց Պապերի երկիր, Արևմտահայաստան, կրկին եղավ Կարսում, Անիում, Բերկրի Ջրվեժում, Վանում, տեսավ աղթամարի նորոգված Սուրբ Խաչ եկեղեցին եւ օգոստոսի 8-ի վաղարավոտյան ժամանեց Բայազեդ։ Հրաժեշտ տալով ուխտագնացության եկած մյուս ընկերներին 10 հոգանոց խումբը ալպինիստական անհրաժեշտ պարագաներով, ինչպես եւ որակյալ լուսանկարչական տեխնիկայով ու տեսախցիկներով միկրոավտոբուսով ճանապարհ ընկավ դեպի Արարատ։ Մինչև 2200 մետր բարձրություն, որտեղից ավտոմեքենան այլևս իզորու չեղավ վեր ընթանալ, ճանապարհը հողապատ էր եւ քարքարոտ, բայց շատ նվիրական։ Քայլ առ քայլ վեհաշունչ լեռնազանգվածը մեծանում էր
եւ դառնում ավելի հզոր ու առասպելական։ Գտնվում ենք 2505 մետր բարձրության վրա։ Մենք զենչում ենք օգոստոսի 10-ի առավոտյան Սևրի դաշնագրի կնքման օրը լինել Սուրբ Արարատի գագաթին։ Վերելքի առաջին օրը, օգոստոսի 8-ը, պատահական չէր ընտրված։ Երորյա հաջող վերելքի դեպքում ամսի 10-ին, այսինքն հայության համար խորհրդանշական Սևրի դաշնագրի օրը, հայկական խումբը լինելու էր գագաթին, դա վերելքի գաղափարական իմաստավորումն էր։ Հայր մեր արտասանելուց հետո արշավախումբը ճանապարհ է ընկնում։ Եղանակը շոկ ամառային էր։ Արևի կիզիչ ճառագայթների ազդեցությունը չէր թուլանում վերելքին զուգընթաց։ Բեռները տանում էին ձիերն ու էշերը։ Ճանապարհին հանդիպում էին քուրդ անասնապահների բազմաթիվ ամառանոցներ։ Ալպյան մարգագետիններով հարուստ եւ համեմատաբար մեղմաթեք լեռնալանջով խմբի առաջին օրվա վերընթացն անցավ բարեհաջող։ Ծովի մակերևույթից 3200 մետր բարձրության վրա բացվող մի տափարակում, ուր տեղակայված էին զանազան ալպինիստական խմբերի վրաններ, հայ լեռնագնացները դադար առան։ Սասնաձորերը քաղցիկ են, վրսարերուն սերու հավատ կշնգեն, վրգեդերուն դավթի ջաղաչ կզնգեն։ Hey, Sasna sarere meşuşen, Sasna zorer anuşen, Versarerun fidayu kanç molor ben, Verzorerun merhayrerus horor ben. Հաջորդ առավոտյան վերելքը շարունակվեց։ Ճանապարհը բավական դժվարացավ։ Արահետը նեղլիկ էր, անասունները ևս մեծ դժվարությամբ էին առաջ շարժվում։ Գնաս բարով այ ուխտավոր, երանի քեզ հայ ուխտավոր, որ կարոտով ու սիրառատ ուխտ ես գնում դեպ այրարատ, Հովհաննես Թումանյան։ Մարգագետիններին հետսետե փոխարինում էին քարքարուտները, որոնց մեջ տեղ-տեղ հանդիպում էին լեռնային գունեղ ծաղիկների կղզյակներ։ Այլևս լեռնային աղբյուրներ չէին հանդիպում, արդեն փչում էր սառը լեռնային քամի, ամպերը ժամանակ առ ժամանակ ծածկում էին ինչպես մեծ ու փոքր Մասիսի գագաթները, այնպես էլ ողջ շրջապատը։ Մենք այժմ գտնվում ենք 4000 մետրի վրա Արարատ լեռան լանջին,
Ես հիմա կշնորհավորեմ այն լեռնագնացներին եւ լեռնագնացի կոչում կտամ, ովքեր որ կհասնեն 4000 ախտարելու։ Եվ բոլորին կշնորհեմ լեռնագնացի կոչում։ Կյանքում առաջին անգամ 4000 մետր բարձրությունը հաղթահարելու համար։ Ես շնորհավորեմ պարոն Մելքոյան ձեզ 4000-ականը Արարատի լանջին Ըստ այո դիտական գրականության 4000 մետրից սկսվում է թթվածնային քաղց ասված հիվանդությունը հիպոքսիան բայց մենք քանի որ գաղափարի համար ենք բարձանում մեզ համար կապ ոչ չունի մի թթվածնային քաղց գոյություն չունի թե քանի հազարական մենք միայն հայրենիքի քաղց ունենք հայրենիքի ուրեմն առաջ տեսել ես Սերգեյ շնորհավորում եմ Մարիտ Պետրոսյանը իհարկե անցել ես Հայաստանի Հանրապետությունում հաղթարել է 4000-ի բնագիծը եւ առանձնապես նրա համար չի կարելի այս պահը երևույթ գնահատել այդուհանդերձ քանի որ սա Սուրբ Լեռ Արարատն է իհարկե նաեւս ինձ հետ համերաշխվում է Եվ ամենահետաքրքիրն ինչ է, այդ 4000-ի բնագիծը մեզնից նորակոչիկներիցս առաջինը հաղթարեց դոկտոր Արմեն Հովհաննիսյանը Այս ամենին գումարվում էր թթվածնային քաղցի աստիճանական զգացողությունը եւ յուրաքանչյուրի մոտ ստեղծվում էր վերերկրային պայմաններում գտնվելու զարմանալի զգացողություն։ Անհամար քարաբեկորների մեջ 4200 մետր բարձրության զառիթափի վրա հավերժական սառցադաշտից բխող մի արվակի առաջացրած գողտրիկ ջրվեժի բռնկին խումբը ճամբար դրեց։ Դուն մասիսն ես և գնայիմ քեզ, կտեսնես զիս ով մեծ վկան վերանցյալին, և կզգաս թե նայվածքիս մեջ որքան նայվածք և հոգվույս մեջ գահագործան քանի աստվածք, Վահան Թեքեյան Ցուրտը ստիպեց անասուններին ուղարկել հետ 3200 մետր բարձրության ճամբար։ Վերևում մի քանի 100 մետր հեռավորության վրա սկսվում էր դեպի սպիտակափառ գագաթը ձգվող մշտնջենական ձյան ծածկույթը։ Սառցադաշտից սնվող ջրվեժը, հատկապես օրվա վերջին, ավելի հորդանում մեծ շարաչով գալարվում էր դեպի իր իսկ առաջացրած վիհի մեջ, հետը պոկել տանելով բազմաթիվ հսկա քարեր։ Իրիկնամուտին երկինքն ավելի մռայլվեց, և դեպի հարավ
Հոգր Մասիսի ու Արտազ գավառի ուղությամբ սկսված կայծակից ու անձրևից հետո երկնակամարը կապեց ծիածան։ Ամենադժվարին վերելքից առաջ անհրաժեշտ էր կատարել նախապատրաստական աշխատանքներ, կոշիկների վրա հագցնել երկաթե ճանկեր, ընտրել տաք հագուստ, ուսապարկերի մեջ տեղավորել առաջին անհրաժեշտության պարագաներ, լուսանկարող սարքեր և սնունդ։ Շատերի մոտ նկատվում էր գերհոգնածություն, անփորձ լեռնագնացների մոտ զգացնել էր տալիս թթվածնային քաղցը։ Վերելքի երրորդ օրը, օգոստոսի 10-ի լույս գիշերը ժամը 4-ին, ձմեռային հանդերձանքով ու լուսարձակներով սկսվեց վճռական վերելքը։ Զառիթափն ավելի կտրուկ էր ու դժվարին, մութը զգալիորեն խանգարում էր։ Քուրդ ուղեկիցն անընդհատ շտապեցնում էր, վախենալով, որ կարող է եղանակը կտրուկ փոխվել։ Ընդ որում, ուղղաբերձ վերելքի պայմաններում ցանկալի չէր նաև տաք եղանակը, քանի որ ջերմությունը կարող էր լեռնազանգվածին կպած քարերի պոկման և քայլքի համար լուրջ դժվարությունների պատճառ դառնալ։ Խումբն առաջ էր ընթանում շատ դանդաղ, հարկ էր լինում հաճախակի կանգ առնել հանգստանալու և արդեն կրկնակի անգամ նոսրացած թթվածնին հարմարվելու համար։ Առավոտյան ժամը 6:30-ի սահմանում արշավախումբը հասավ հավիտենական ձյան շերտին։ Այդուհետ սառույցի վրայով քայլքը շարունակվեց կոշիկների վրա ամրացված ծանրաքաշ երկաթե ճանկերի օգնությամբ։ Լուսանում էր, հիասքանչ տեսարան էր բացվում։ Դեպի հարավ վեր էր խոյանում փոքր Մասիսը։ Հարավ արևմուտքում Կոգովիտի դաշտն էր, որի վրա արևի բարձրանալուն զուգընթաց նշմարվում էր մեծ Մասիսի դանդաղորեն ձգվող և խորհրդավոր պատկեր ներկայացնող ստվերը։ Դեպի արևելք վեհաշունչ գագաթն էր։ Ժամը 7-ի կողմերը հանկարծ նրա հետևից փայլատակեց վեր սլացող արևի սկավառակը և շլացնելով մարդկանց աչքերը լեռան հյուսիս-արևմտյան ամենամեծ սառցադաշտերից մեկի համայնապատկերի վրա առաջացրեց աննկարագրելի գունագեղ ու ծիածանանման պատկեր։ Տեսախցիկն սկսեց աշխատել 4941 մետրի վրա, ծածանվում է եռագույնը, աշխարհ անցիր Արարատի նման ջերմակ գագաթ չկա, երիշե չարենց։ Սևրի դաշնագերի ստորագրման 87-րդ տարեդարձի օրը մենք բարձանում ենք Արարատի գագաթ։ Դա ինքնանպատակ չէ։ Կորուսյալ հայրենիք արտահայտությունը կամաց մենք պետք է նետենք պատմության գիրկը, եթե մենք դրան չենք հավատում, չենք հասնի նաև Արարատի գագաթ։ Պիտի հասնենք։ Պիտի հասնենք, թե արևներն իսկ փլին և ջամփաներն ըլլան տշող կևարյուն, պիտի հասնենք կատարից, ու հավատա գրանիտյաով Աստված, սրբազան լեռ հավատա, թե գահասնենք, մենք գահասնենք կատարից։ Անդրանիկ Ծառուկյան։ Երկնասլաց ու թեթև, նրբակապույտ ծածկած մեկ, դու հրեշտակ լուսաթև, նյութեղեն չես դու երբեք, հայոց առնոտ աշխարի հոգին ես դու անարատ, հուրը հարթ հո խրահրի սեք ճակատիտ Արարատ, և ավերվող մեր սրտում եռա անմար ու առատ, դու պահապան մշտարթուն լուսակատար Արարատ։ Վահան Տերյան։ Մոտավորապես 5000 մետր բարձրությունից արևի ճաճանճների մեջ լողացող գագաթի վրա արդեն նշմարելի էին ծածանվող դրոշներ։ Բարձր ենք։ Գագաթի վրա ինչ-որ դրոշներ են ծածանվում։ Մենք էլ տենչում ենք մեր եռագույնը բարձրացնել։ Ամեն տեսակ դժոխային տանջանքների միջով անցանք։
Վերջում ստիպած կխոստովանենք, բայց հիմա խոստովանեմ ես, սարսափելի էր, բայց գաղափարը վեր է ամեն ինչից, հայրենիքը և նրա խորհրդանիշ Արարատը ուժ են տալիս մեզ, դեպի գագաթ, դեպի հաղթանակ, դեպի առաջ։ Արարատ մի վեր։ Հայկական լեռնաշխարհի ամենաբարձր գագաթը։ Երևանի ժամանակով 8:45 րոպեից մինչև 9:15 րոպեի սահմաններում խմբի բոլոր անդամները հասան գագաթ։ Գրկախառնվելով միմյանց, հայորդիկ տոնում էին իրենց հաղթանակը։ Հուզմունքից հնարավոր չէր թաքցնել ուրախության արցունքները։ Լեռնագնացների խմբի վերածված հայ գիտնականների այս յուրահատուկ արշավախումբը 5165 մետր բարձրության վրա, 40-50 մետր երկարությամբ և հարավից հյուսիս 4 մետր լայնությամբ ձգվող գագաթի պարանոցին էր։ Արդյոք գալու է մի օր ժամանակ տեսնել Մասիսի գլխին մի դրոշակ և ամեն կողմից պանդուխտ հայազգիկ դիմել դեպ յուրյանց սիրուն հայրենիք, Ռաֆի։ Մեծն Արարատի վրա ծածանվում էր եռագույնը, սուր սուլոցներ արձակող քամին նվիրական վայրում ալեկոծում էր մեր պետական դրոշը։ Երկնքից արկախ մի լեռնակղզի Հայաստան աշխարհ, երկնքից արկախ այդ լեռնակղզու ուղիղ կենտրոնում երկու զանգ հսկա ու անձեռագործ, անունն Արարատ, պարույր սևակ։ Ազատ! Անկախ! Բացալ! Հայոց պետականության, հզորության, հայ ազգի մեծության, քաղաքակրթական աշխարհում ունեցած իր տեղի ու դերի խորհրդանիշն է Արարատ լեռը։ Աստված մեզ հետ, թող ամեն հայ մարդու երազանք այսպես իրականանա։ Նա ծունկի գա Սուրբ լեռան առջև։ Այնտեղ հավերժի կապույտ սահմանում վառվում ցոլում է ծաղիկը հրկես, այդ ցայգածաղկի կերունի առաջ ծնկաչոք եմ ես։ Վահագն Դավթյան։ Մենք հավատացինք և հաղթեցինք։ Կամք, հավատ, գաղափար, հայրենիք, կորուսյալ հայրենիք չկա։ Մեզ համար դա ազգային արժանապատվության խնդիր է։ Հայրենիքը պիտի վերադառնա նորեն իր արդար զավակների ձեռքը։ Հայաստանը պիտի դառնա օգոստոսի 10-ի օր այսօր պատահական չէր ընտրված։ Սևրի դաշնագրի օրը մենք ամեն ինչ արեցինք, որ այսօրը գանք։ Հազար դժվարություն հաղթահարեցինք, բայց հաղթեցինք։ Սա մի այս սկիզբն է։ Գագաթի երկարաձիգ տափարակի սառցաշերտի մեջ ամրացված մի քանի երկաթե ձողերն ու նրանց վրա ուժգին քամուց ծածանվող դրոշների գույնզգույն կտորները հիշեցնում էին, որ զանազան երկրների լեռնագնացներ ևս այդ կերպ ցանկացել են արձանագրել իրենց հաջողությունը Նոյան տապանի հանգրվան Արարատի գագաթին լինելու մասին։ Դա նաև նշանակում է, որ աշխարհն այսօր էլ մեծն Արարատի վրա շարունակում է փնտրել Նոյն նահապետի փրկարար տապանը։ Մենք հայերս ճակատագրի բերումով դատապարտված ենք փնտրելու ոչ միայն Նոյան նավի բեկորները, այլև պատմական ճշմարտությունը, մեր բռնազավթված հայրենիքի խորհրդանիշ լեռան վերադարձը,
նույնացնելով հրամայականի պես հառնած միացյալ Հայաստանի վերաստեղծման բաղձալի երազանքի հետ։ Երազիմ երկիր հայրենի Օքսերը ճատ հույսըտ մեծ Քարքարոտ երկիր Երազիմ երկիր հայրենի Օքսերը ճատ հույսըտ մեծ Քարքարոտ երկիր Ես մի բուրն եմ քո հողի Ես մի ծիլն եմ քո արտի Ես մի թերթն եմ քո ծաղկի Հայրենի երկիր Ես մի բուրն եմ քո Ես մի ծիլն եմ քո արտի Ես մի թերթն եմ քո ծաղկի Հայրենի երկիր Հայաստան Հայաստան Երազիմ երկիր հայրենի Հոգսերը ճատ հույսըտ մեծ Արծվաբուն երկիր Իմ պապերն են կեզ պահել Իմ եղբայրքն են կեզ շահել Քոնն եմ որդիքն իմ ջահել Հայրենի Իմ պապերն են կեզ պահել Իմ եղբայրքն են կեզ շահել Քոնն եմ որդիքն իմ ջահել Հայրենի երկիր Հայաստան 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 Ես մի բուրն եմ քո հողի Ես մի ծիլն եմ քո արտի Ես մի զարկն եմ քո բասկի Հայրենի երկիր Իմ պապերն են կեզ պահել
Իմ եղբայրքն են քեզ շահել Քոնն եմ որդիկնին ջահել Հայրենի երկիր Հայաստան Հայաստան Հայաստան